Այս բոլոր արկղերը արցախցին տանիքների համար են, թե ինչ են արկղերում կպարձեն կենց իմամ, ինչ այդ նշրեն, որ սա հերթական նախաձեռնությունն է, սոցիալական նախաձեռնությունը, ուղված մեր հայրենակիցներին նախաձեռնության անունն է հոգտար։ Բարև ձեզ, աղջիկներ։ Մեկ ընտանիքին մեկ արկղն եք տանում։ Այս երկուսը մի արկղը հաշվում, այս երկու պարունակությունն է։ Ձու նպարեղեն, ձետ էստեղ կա, աղ, էստեղ արդեն քաղցրավենիքներն են, քաղցրավենիքը, թեյ, շաքարավազ, սուրճ ենտեղ։ Արդեն քանի արկղ ունեք այս պահին սննդամթերքով լցրած։ Սննդամթերքով լցված, դեռևս չենք հաշվել, բայց հիմնականում շատ է լինում, ուղղակի չենք հաշվել ներկապահին։ Արդեն արկղերը կարծես թե սկսել են փաթեթավորել, ավարտված է, հա, ապրանքները։ Հա, արդեն տեղավորված է, տեսակավորված է ապրանքները, հիմա արկղերի մեջ ենք տեղավորում, հետո վրան կպտում է թղթերը, արդեն պարենային պարագան, սրանք պարենային ապրանքներն են, ունենք նաև հիգենայի պարագաներ, որը արդեն փաթեթավորել ենք, ավարտել ենք, հիմա անցել ենք պարենայինին, պարենայինի տեսակավորումից հետո արդեն արկղերը մենք տեսակավորենք այնտեղ, որից հետո արդեն կսկսեն առաքումները։ Առաքումները ըստ հասցեների բոլոր բնակիչներին, ովքեր կարիք ունեն հիմա Արցախից եկած ժողովրդին։ Մեկ ամիս առաջ մեկնարկած այս նախաձեռնությունը բացառապես կամավորական հիմունքներով է կատարվում և այստեղ աշխատում են առավոտվա վաղ ժամից մինչև ուշ երեկո։ Մանրամասները համակարգող Զիաննա Հարոյանից պարզեն կներեք, քանի ընտանիքի եք օգնում որպես կանոն, այսինքն ձեր մոտ ցուցակագրված է քանի ընտանիք և կարիք ունեցող արցախցիները ինչպես պետք է ձեզ գտնեն։ Իրականում մենք ամսի երկուսից մինչև այս շաբաթ ցուցակագրում ենք բոլորին անխտիր և օգնում ենք բոլորին, բայց այս շաբաթվանից մենք աշխատում ենք պետական կառույցների հետ, մասնավորապես քաղաքապետարանի և Արցախի շտաբի, որը նոր-նոր է իր աշխատանքները սկսում ու շատ մեծ բեռ է իր վրա վերցնելու։ Մենք փորձում ենք պետական համակարգի հետ համագործակցելով դարձնել խիստ նպատակային օգնությունը, որովհետև շատ հաճախ մարդիկ մի ընտանիքը ստանում է 10-20 տեղից, մի ընտանիքը ընդհանրապես ոչ մի տեղից և մենք այլևս չենք ցուցակագրում, այսինքն մարդիկ դիմում են թաղապետարան, թաղապետարանը հարցում է ուղարկում քաղաքապետարան, քաղաքապետարանը ուղարկում է մեզ հասցեները և մենք այդ օրը ինչքան ինչ ռեսուրս ունենում ենք սպասարկում ենք, նույն ձև Արցախի շտաբը ուղարկում է ցուցակները մեզ, մենք բոլորի հետ հաստատում ենք մարդկանց, գնահատում ենք կարիքը, ուղարկում ենք, եթե ոչ նույն օրը, ապա հաջորդ օրը Երևանում, Կոտայքում, Արարատում, Արմավիրում, Աշտարակում ու Հարակից գյուղերով էս բոլորի, այդպես։ Օրական քանի արկղ եք առաքում որպես կան։ Մեր ամենաշատ թվերով օրը դա հոկտեմբերի կեսերին էր, երբ որ մենք միանգամից 186 զույգ արկղ էինք ուղարկել, հավանաբար 180 կամ այդքան հասցեներով, ամեն հասցում սովորաբար քանի որ միջնում 7 հոգանոց են լինում ընտանիքները, գուցե մի երկու ընտանիք 3, բայց քանի որ ամեն ընտանիքից 2-3 հոգի են, մենք մարդականակով ենք հաշվում։ Այդպես է, իսկ հիմա քանի որ պետական համակարգի հետ ենք աշխատում, թվերը էլ այդքան բարձր չեն, կարող օր լինի 100, այսինքն 200-100 զույգ արկղ լինի, օր լինի 80 զույգ, բայց խիստ նպատակային արդեն։ Շատ կլինեն հիմա դիտողներ, ովքեր ցանկություն կունենան նաև օգնելու, ինչպես պիտի ձեզ դիմեն և ինչ կարգի օգնություն եք դուք ընդունում։ Ցանկացած օգնություն շատ-շատ կարևոր է ու ունի իր հասցեատերը, որովհետև կարիքը շատ բարձր է հիմա, շատ մեծ է, հայտերի քանակը սարսափելի մեծ է, եթե մենք բոլորին ընդունենք, ոնց որ անում էինք առաջ։ Կարող են մոտեցնել այստեղ սնունդ, հիգենայի պարագաներ, ինչպես նաև կարող են կատարել դրամական փոխանցումներ, մինչև որս ավելի շատ փոխանցումներ են կատարել, բայց մեր կողքին են նաև շատ ընկերություններ, շատ բիզնեսներ, որոնք հենց մասնավորապես այնպիսի բիզնեսները, որոնք որ զբաղվում են ամեն ինչով, ինչ մենք դնում ենք արկղերում, մեզ նվերներ են ուղարկում մեծ քանակով, աջակցում են, շատ-շատ են ֆինանսական փոխանցումները դրսից, Ռուսաստանի հայերից, Ուկրաինայի հայկական համայնքից ու այդ ամեն ինչը պարզապես վստահության վրա։ Երբ որ մենք նախաձեռնության կմախքը մշակեցինք, միանգամից մենք առանց գումարի, այսինքն չենք սկսել նախաձեռնությունը, հետո հավաքվել է մեր ամենախոշոր աջակիցը Նայեն Ընդավցյան, միանգամից շատ մեծ գումար է տրամադրել, մենք միանգամից կատարել ենք մի քանի օրվա գնում, ընդունել ենք հայտերը ու հենց նույն օրը կատարել ենք առաքում։ Ովքեր են հիմնականում կամավորները և նախաձեռնող թիմը քանի անդամից է բաղկացած։ Ունենք Facebook-ում Messenger-ում chat, որտեղ 200 քանիսից ավել մարդ կա, իրենք բոլորը, գուցե մեկը մի օր չգա, մյուս օրը գա, բայց ինքը բոլորը ակտիվ գործընթացի մեջ են, ով ինչով կարողանում է, ով ինչ ռեսուրս ունի։ Վարորդների առանձին chat ունենք, որը 100-ն է անցնում, վարորդները բոլորը կամավորներ են, ես ուզում եմ անխտիր առիթ օգտագործելով շնորհակալություն հայտնել
bolor, te varortnein, te tesakavorognein, ovker ashghatankhi nman aravot 10-its minchev varortner kan gishere 12-21-a anum en arrakumner herravor gyugherum ambogh irents hashvin. Չեմ, շատ ֆանտաստիկ ու զարմանալի բաներ են կատարվում այս ընթացքում, մարդիկ անմնացորդ մինչև վերջ տրվում են, ով ինչ ռեսուրս ունի։ Ուզում եմ նաև էլի առիթ օգտագործելով շնորհակալություն հայտնել Համալիրին, Կարեն Դեմիրճյանի անվան, որովհետև մենք արդեն 3 օր այստեղ ենք ու այստեղ աշխատանքները շատ ավելի կազմակերպված են։ Շատ կլինեն հիմա դիտողներ, ովքեր ցանկություն կունենան նաև օգնելու, ինչպես պիտի ձեզ դիմեն և ինչ կարգի օգնություն եք դուք ընդունում։ Facebook-ում ունենք և խումբ, որը բացեցինք սկզբից ու փակեր, որովհետև դե տեղեկատվական անվտանգության ու այլ նկատառումներից ելնելով հիմա էլ է փակ, հոգտար սոցիալական նախաձեռնություն հայատար, հիմա նաև ունենք Edge, այսինքն մեզ և Edge-ով և խմբով հնարավոր է գտնել, կապ հաստատել մեզ հետ, մենք Edge-ում ենք շատ ակտիվ, այնտեղ նշում ենք թե մեզ աջակցող անհատներին ու ընկերություններին, թե պրոցեսն ենք նկարագրում, թե ինչպես մեզ աջակցեն, այսինքն ամեն բան Facebook-ում դրված է, կարող են ուղղակի մտնել ու կարդալ հոգտար հայատար սոցիալական նախաձեռնություն։ Մոտ 10-15 րոպե տևեց, որպեսզի այս բոլոր արխերն արդեն լինեն փաթեթավորված, պատրաստ առաքման։ Իդեպ այստեղ աշխատում են տարբեր տարիքի մարդիկ, օրինակ ամենափոքրը, որ այստեղ ես հանդիպեցի, այս տղան է, անունդ ինչ է, բարև ձեզ։ Բարև ձեզ, իմ անունը Հրաչյա է։ Հրաչյա, քանի տարեկան ես? 10։ Որերորդ օրն է, որ գալիս ես։ Մայրիկս ու քույրիկս արդեն մի շաբաթ է գալիս էին, ես էլ ասացի, որ ես էլ եմ ուզում գամ։ Այսօր առաջի օրն ես, որ եկել ես։ Այո։ Ծանր է աշխատանքը, թե չէ։ Չէ։ Բա ինչի որոշեցիր, ինչի ցանկություն ունեցար գալու։ Ինչքան շատ մարդ լինի, այնքան շուտ կցուցաբերենք օգնությունը, դրա համար ես որոշեցի, որ պիտի գամ։ Հոգտար նախաձեռնության կազմակերպիչներից է Համլետ Խնկոյանը, հիմնականում ինչ է կուղարկում Համլետ ընտանիքներին, որպեսզի 10 օր բավականացնի։ Ընդհանուր առմամբ ունենք 2 արկղ, մեկը նպարեղենն է, և նաև ունենք երկրորդ արկղը, դա հիգենա և Միրգ Բանջարեղենն է։ Իդեպ Միրգ Բանջարեղենի մասով դա մեզ տրամադրում է Բերքարատ Հայաստան խումբը այդպիսի, որը պարբերաբար մեզ օրական կտրվածքով մոտ 5 տոննա Միրգ Բանջարեղենը տրամադրում անվճար լրիվ, իրենց էլ են էլի դա տրամադրում, իրենք էլ մեզ են տալիս։ Լինում է կարտոշկա, սող, վարունգ, պամիդոր, այսինքն ինչ որ այդ պահին նվիրում են, խնձոր, ինչ որ այդ պահին նվիրում են, մենք էլ դնում ենք մեր արկղերի մեջ։ Մենք նաև սննդաբանի հետ ենք աշխատել, որպեսզի իմանանք, թե որից ինչքան չափաբաժին պետք է դրվի, որ մարդուն միջնում այդ 7-10 օրվա ընթացքում բավարարի։ Ինչպես նշեցին, բոլոր վարորդները կամավորներ են, նաև հենց իրենք էլ դասավորում են արկղերը։ Արդեն որ երրորդ օրն է, որ գալիս եք ու օրվա ընթացքում քանի ընտանիք եք հասցնում առաջ։ Արդեն երրորդ օրն է, 5 ընտանիքից ավել օրական ուղարկում ենք, տանում ենք փաթեթներ, բոլոր հասցեներով տանում, անմիջապես փոխանցում ենք իրենց, կոչ ենք անում բոլորն էլ, ովքեր հնարավորություն ունեն մասնակցելու նմանատիպ նախաձեռնությունների, գան իրենց մեքենաներով, կամ եթե մեքենաներ չունեն, գոնե օգնեն սնունդ փաթեթավորեն, տեղավորեն։ Covid-ով պայմանավորված հեռավար աշխատանք ենք կատարում տանից, քանի որ օֆիսները փակ են, և ազատ ժամանակը օգտագործում ենք այսպիսի նախաձեռնություններին մասնակցելով։